համար գոնե թանգարանը դա մի միստիկ, մի սակրալ տարածք է, որտեղ հանդիպում են անցյալն ու ներկան։ Իսկ ժամանակակից թանգարանը նաև այն տարածքն է, որտեղ կերտվում է ապագան։ Եվ դրա լավագույն երևի ապացույցը կլինի հաջորդ տարի Դուբայում բացվող ապագայի թանգարանը, որի նշանաբանն է լինելու նաև ապագային և ստեղծիր ապագան։ Սա շատ հետաքրքիր միքս է լինելու գիտական ինգու պատրի և մուլտիմեդիա տեխնոլոգիաներով արված ճարտարապետական, դիզայներական և նկարչական ֆուտուրիստական ծրագրերի։ Սակայն որպես ինստիտուցիոնալ, հասարակական ինստիտուցիոնալ կառույց, թանգարանը բնականաբար բավականին երկար պատմություն է ունեցել, տարերի միջով է անցել և տարբեր ժամանակաշրջաններում կախված այդ ժամանակաշրջանի և այդ հասարակության պահանջմունքներից իր որոշակի դերակատարումն է ունեցել։ Օրինակ հին անտիկ շրջանում Հունաստանում դրանք մուսեոններն էին, որոնք գիտության և արվեստի դիցույներին նվիրված տաճարներ էին, հավաքատեղի էր ծառայում, որը նաև փիլիսոփաների, պոետների, գիտնականների համար։ Ավելի ուշ միջնադարում թանգարանները ստեղծվում էին ավելի շատ որպես հավաքածուներ, եւ այդ հավաքածուները բնականաբար ծառայում էին միայն վերնախավին, եւ կարծես թե այդ մարդկանց հպարտությանն էին ծառայում, ով ավելի հետաքրքիր եւ ավելի արժեքավոր գործ կամ ինչ-որ մի առարկա կունենա։ Լուսավորության ժամանակաշրջանում բնականաբար սկսեց նաև առաջ գալ թանգարանի կրթական դերը։ Սկսեցին մտածել, որ այդ հավաքածուները պիտի նաև ծառայեն կրթությանը։ Այն տեսքով, որ մենք այսօր որպես կառույց թանգարանը տեսնում ենք, ավելի շատ ձևավորվել է 13-րդ դարում, երբ որ արդեն սկսեց գնահատվել թանգարանների հասարակական դեր, այսինքն այդ բոլոր հավաքածուները սկսեցին նաև ծառայել հասարակությանը, հանրությանը, ավելի հասանելի լինել հանրությանը։ Հատկապես վերջին կարելի ասել 70-80 տարիների ընթացքում շատ կտրուկ եւ շատ հետաքրքիր տրանսֆորմացիա ապրեց թանգարանը որպես ինստիտուցիոնալ կառույց։ Անցյալ տարի 60-ական թվականներին հանկարծ թանգարանները հասկացան, որ իրենց համար այցելուն նույնքան կարևոր է, որքան թանգարանային առարկան կամ մշակութային արժեքը։ Եվ սա հիմնովին փոխեց թանգարանի բնույթը, թանգարանի դիմագիծը։ Այցելուն դարձավ կարևոր, սկսեցին հետազոտություններ անել հասկանալու համար այցելուի պահանջմունքները, բնականաբար հասկացան, որ միևնույն պահանջմունքը չունի մեծահասակ այցելուն կամ սոցիալական տարբեր խմբերի այցելուները, սկսեցին մտածել այդ պահանջմունքները բավարարելու մասին, փոխվեց ամեն ինչ, սկսած ցուցադրական տեքստերից, որոնք խիստ գիտական էին եւ սկսեցին ավելի հասանելի դառնալ, եւ ամենակարևորը, որ փոխվեց հաղորդակցական մոդելը թանգարանում, այսինքն եթե մինչեւ այդ այցելուին դիտարկում էին որպես մի սուբյեկտ, որը եկել է եւ ինչ որ ինֆորմացիա են իրեն տալիս, ապա առաջ եկավ կանադացի գիտնական Կամերոնի նոր հաղորդակցական մոդելը, ըստ որի այցելուն արդեն ինքը լի իրավ անդամ էր այդ հաղորդակցության մեջ, այցելու թանգարան երկխոսության հիմքը դրվեց, եւ առաջին անգամ արդեն թանգարան մտան գիտնականների, թանգարանագետների հետ միասին, նկարիչ ձևավորողները, նկարիչ ճարտարապետները։ Այսինքն արդեն խնդիրը ոչ միայն այն էր, թե մենք ինչ ենք մատուցում, այլ նաեւ թե ինչպես ենք մատուցում։ Եվ այդ ինչպես մատուցելը իր հետ բերեց նաև որոշակի վերաբերմունքի ձևավորում այն թեմայի շուրջ կամ այն անձի շուրջ, այն ամենի շուրջ, ինչ որ մենք ցանկանում ենք ցուցադրել։ Սա միանշանակ այսպես կրկապատ չընդունվեց այս մոտեցումը, որովհետև կար որոշակի կարծիք, որ թանգարանը պիտի ցուցադրի անպայման գիտականորեն ուսումնասիրված նյութեր, բայց չցուցաբերի որևէ վերաբերմունք այդ նյութի նկատմամբ։ Իսկ ճարտարապետների եւ նկարիչների մուտքով կարծես թե այս երևույթը հակառակ ուղղություն ստացավ եւ անգամ առաջացան թանգարաններ, որոնք հետագայում կոչվեցին հեղինակային թանգարաններ, խոսքը ոչ թե մի հեղինակի նվիրված թանգարանի մասին է, այլ հեղինակային, որովհետեւ ինքը թանգարանը դարձավ արվեստի գործ։ Թանգարան իր ամբողջ ձևավորումով, իր դիզայնով դարձավ առանձին արվեստի գործ, ընկալվեց որպես արվեստի գործ։ Եվ այս տիպի թանգարաններում շատ ընդգծված էր
տվյալ կամ դիզայների կամ ընդհանուր խմբի եւ գիտական եւ գեղարվեստական խմբի մոտեցումը տվյալ երևույթի նկատմամբ։ Կբերեմ մի շատ հետաքրքիր օրինակ, թե ինչպես միևնույն թանգարանային առարկան կամ մշակութային արժեքը կարող է նույն հեղինակը ցուցադրել տարբեր վերաբերմունքով եւ ստանալ բացարձակապես տարբեր վերաբերմունք արդեն այցելուի կողմից։ Խոսքը վերաբերվում է Կամո Նիգարյանի հեղինակած Մերկուրովի թանգարանի երկու ցուցադրություններին։ Մեկը 1984-ին է ստեղծվել, դա հենց թանգարանի ստեղծման առաջին ցուցադրությունն էր, 1984 թվական խորհրդային միություն տոտալիտար երկիր։ Մյուսը արդեն անկախության տարիներին։ Ուրեմն ինքը Մերկուրովը հեղինակել է ժամանակին իր ժամանակակից և մտավորականների և հատկապես քաղաքական գործիչների մահատիմակներ, և այդ մահատիմակները ցուցադրվում էին և առաջին ցուցադրության մեջ և երկրորդ ցուցադրության մեջ։ Ուրեմն առաջին ցուցադրության մեջ խոսքը հատկապես քաղաքական էլիտայի մահատիմակների մասին է, դրանք ցուցադրվում էին հատուկ ցուցափեղկերում, սկաֆանդրների տակ, հատուկ վերաբերմունքով, որը կարծես թե ակնածան, գուցե մի քիչ նաև վախեր առաջացնում մարդկանց մեջ, իսկ արդեն երկրորդ ցուցադրության մեջ դրանք ուղղակի կախված էին կերիկներով, հասարակ կերիկներով, ցածր վահանակից, այնքան ցածր, որ մարդը վերևից էր նայում, և ասելիկը այն էր, որ այսօրվա այցելուն այդ նախկին քաղաքական էլիտային կարող է նայել նաև վերևից։ Ահա մի պարզ օրինակ, թե ինչպես կարող է թանգարանային առարկայի մատուցումը փոխել այդ առարկայի նկատմամբ կամ այդ անգամ այդ ժամանակաշրջանի նկատմամբ այցելուի վերաբերմունքը։ Ցուցադրությունը մի շատ հետաքրքիր տարածք է այսօր, որովհետև մենք խոսեցինք այն տրանսֆորմացիայի մասին, որ եղավ եւ փոխվեց ցուցադրությունը, երբ որ տեղի ունեցավ այդ հաղորդակցական մոդելի փոփոխությունը, բայց չմոռանանք, որ ունեցանք մի ամբողջ դարաշրջանի փոփոխություն, այսինքն հետ ինդուստրիալ, մենք հիմա ապրում ենք հետ ինդուստրիալ դարաշրջանում, և տեղեկատվական տեխնոլոգիաների հեղափոխությունը նույնպես մեծապես փոխեցին թանգարանները։ Ոչ միայն այն բանով, որ նրանք մուտք գործեցին և մեզ օգնեցին և մեր պահպանության խնդրում թանգարանային առարկաների և տեղեկատվությունը հավաքելու և փոխանցելու խնդրում, նաև շատ փոխեցին մեր ցուցադրությունները։ Փարկասո այսօր նաև Հայաստանում մենք կարող ենք և Եղեռնի թանգարանում տեսնել շատ-շատ էկրաններ, որոնք օգնում են մեզ առավել շատ տեղեկատվություն տալ, քան հնարավոր էր ընդհանրապես որևէ տարածքում տալ, և Թումանյանի թանգարանում կարող եք տեսնել մուլտիմեդիա, երբ որ կարծես թե Թումանյանն է գալիս ու գնում։ Թումանյանի թանգարանում երկու մուլտիմեդիա ծրագիր կա, մյուսն էլ Թումանյանի հեքիաթների հիման վրա 3D տարբերակով արված մուլտֆիլմերն են։ Ժամանակակից ցուցադրությունը հնարավորություն է տալիս ոչ միայն տեսնելու կամ վերլուծելու անցյալը, այլև ապրելու այդ անցյալով, բայելելու այդ անցյալը, համտեսելու անգամ և այդ անցյալի հոտը զգալու։ Եվ սա է, որ անգնահատելի է դարձնում թանգարանի դերը, և հասկանում ես, որ թանգարանային ցուցադրությունը կարող է տալ այն, ինչը որ իսկապես որևէ գիրք կամ թատերական ներկայացում կամ ֆիլմ չի կարող տալ այցելուին։ Կուզենայի խոսել այն մասին, թե ինչպիսին է այսօր թանգարանը, ինչ դերակատարություն ունի ընդհանրապես հասարակության կյանքում, ինչպես է այն ընկալվում, ինչ դերակատարություն ունի, և արդյոք մենք մեր իրականությունում, հայկական իրականությունում գոհ ենք այն տեղով, որը մենք զբաղեցնում ենք։ Անդրադառնանք թանգարան հասկացությանը, որի բնորոշումը տալիս է մեր թանգարանների միջազգային խորհուրդը, ուրեմն վերջի բնորոշումը, որ տվել են, շատ հետաքրքիր է։ Սկսվում է այսպես. թանգարանը մշտապես գործող ոչ առևտրային կազմակերպություն է, որը ծառայում է հասարակությանը, նպաստում է հասարակության զարգացմանը, և հետո նոր թվարկվում են թանգարանների մյուս գործառույթները, որ կոչված է հավաքելու, պահպանելու, հանրահռչակելու մշակութային, պատմական և բնական արժեքները։ Այն առաջի են հասարակությանը ծառայելու այդ մի քանի կետը պատահական չի, որ առաջնային է համարվում, որովհետև ամբողջ աշխարհում, նկատի ունեմ հատկապես զարգացած երկրներում, թանգարանները այսօր
լուրջ դերակատարություն ունեն հենց եւ համայնքի եւ տվյալ հասարակության կյանքում։ Որևէ խնդիր հասարակական կամ քաղաքական անտարբեր չի թողնում թանգարաններին։ Երբեմն մենք մտածում ենք, իսկ կարող է թանգարան ասենք նպաստել քաղաքացական հասարակության ձևավորմանը։ Ելնելով Իկոմի այդ հասկացությունից, եթե թանգարանը դրան չի ծառայելու, ուրեմն ինքը թանգարան չի։ Սակայն ինչպես մի դեպքում իսկապես վերաբերմունք դաստիարակելով եւ պատմական երևույթների եւ գեղարվեստական երևույթների եւ հատկապես շրջակա միջավայրի հետ կապված երևույթների նկատմամբ, մյուս դեպքում թանգարանը ինքը երբեմն կարող է լրիվ փոխել տվյալ համայնքի կամ անգամ տվյալ քաղաքի տնտեսական դիմագիծը, եւ դրա լավագույն օրինակը ուզում եմ բերեմ Բիլբաոյի օրինակը, երբ որ Բիլբաո քաղաքում Իսպանիայի, որի տեղը համարյա ոչ մեկը չի գիտեր, բացի երևի իսպանացիներից, պարզապես սովորական արդյունաբերական քաղաք էր Իսպանիայում, երբ որ այնտեղ բացվեց Գուգենհայմ թանգարանի մասնաճյուղը իր հրաշալի գերի նախագծած շենքով, Բիլբաոն այսօր Մադրիդից եւ Բարսելոնայից հետո երրորդ տուրիստական հոսքեր ունեցող քաղաքն է Իսպանիայում, այսինքն փոխվեց ինֆրաստրուկտուրան, արտոնաբերական այնտեղ ձեռնարկություններ էին փոխվել, ժողովուրդը սկսեցին հյուրանոցներ բացվել, մի խոսքով այն ամեն ինչ, ինչ որ կապված է տուրիզմի հետ։ Մեզ մոտ իհարկե ոչ հասարակության կողմից եւ ոչ էլ իշխանությունների կողմից դեռ չկա այդ ընկալումը թանգարանի, որ կարելի է թանգարանը ներդրում անել եւ մեծ արդյունք ստանալ։ Մի կողմից ես նաև գոհեմ, որ չկա, որովհետև առայժմ մենք չգիտենք, եթե այդպես բիզնես մոտեցում լինի թանգարանին, մենք արդյունքում ինչ կստանանք, բայց երևի կկա պահը, որ նաև կունենանք թանգարանի նկատմամբ այ հասարակության այդպիսի ընկալումը։ Կա եվրոպական ֆորումի մրցույթ, թանգարանային մրցույթ, որտեղ ամեն տարի որոշվում է Եվրոպայի լավագույն թանգարանը, եւ նաև կան տարբեր նոմինացիաներ, որոնցից մեկը նաև այսպես ամենաօրիգինալ թանգարանն է կամ համայնքի այդ ամենալավագույն աշխատող թանգարանն է, եւ երբ որ դու նայում ես վերջի տարիների մրցանակ ստացած թանգարաններին, դրանք հիմնականում այն թանգարաններն են, որոնք սոցիալական պատասխանատվություն ունեցող թանգարաններ են, այսինքն թանգարաններ, որոնք ոչ միայն մշակութային կամ պատմական կամ ինքնության հետ կապված խնդիրներ են լուծում, այլ պարզ տնտեսական խնդիրներ են լուծում տվյալ համայնքի համար։ Դրա օրինակներից են Նորվեգիայի տեքստիլի թանգարանը, նույն Թուրքիայում Փաքսի թանգարանը, որը գլխավոր մրցանակ ստացավ, որովհետև ինքը եւ թանգարան էր, եւ ուներ արհեստանոցներ, եւ այնտեղ տվյալ գյուղի, տվյալ համայնքի կանայք աշխատանք ունեցան եւ աշխատում են, արտադրանք են տալիս, եւ դրա հետ միասին թանգարանը նաեւ նպաստում է արհեստների, ավանդական արհեստների պահպանմանը։ Ասեմ, որ նախ վերջի տարիներին իհարկե մենք աճի ունենք, թանգարանների աշխուժացում ունենք, լավ բաներ շատ են կատարվում մեր թանգարաններին, հատկապես կրթական ծրագրերի գծով, որովհետև եթե մենք սրանից 10 տարի առաջ չգիտենք անգամ ինչ բան է կրթական ծրագիրը, մեզ թվում էր, որ ամեն մի միջոցառում, որ մենք անում ենք կամ էքսկուրսիան, դա կրթական ծրագիր է, դա իհարկե կրթական ծրագիր էր, բայց ոչ այն կրթական ծրագիրը, որ ընդունված էր եւ աշխարհում արդեն վաղուց արվում էր։ Բայց 10 տարում մենք աշխատեցինք այդ ուղղությամբ, եւ ես ուզում եմ շեշտել նաեւ թանգարանների աշխատողների ասոցիացիայի, Իկոմի ազգային կոմիտեի եւ այն բոլոր կազմակերպությունները, մեր պարտներ եւ հատկապես DVV International կազմակերպությունը, որ մինչեւ հիմա մեզ հետ աշխատում է եւ այդ ուղղությամբ, բայց մենք հասանք արդյունքի։ Ասածս այն է, որ երբ որ նպատակ ես դնում եւ աշխատում ես այդ ուղությամբ, հասնում ես արդյունքի, հիմա մնում է, որ մեր առաջ նպատակ դնենք, թե ինչպես ենք մեր համայնքային թանգարանները դարձնելու այն մոդելը, այն թանգարանը, որը իսկապես կարևոր դեր ու նշանակություն կունենա համայնքի համար ու կդառնա համայնքի ամենասիրված, ամենափայփայված վայրերից մեկը։